Բարի երեկ ու հարգելի հեռուստատեսողներ, եթերում համայնքա պատկերն է։ Ապրիլի 2-ին կայանալիք Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրություններում Հայաստանի Հանրապետական կուսակցությունը Գեղարքունիք ընտրատարածքում ռեյտինգային ընտրակարգով որպես պատգամավորի թեկնածու է առաջադրել Սևանի հացի գործարանի տնօրեն Աշոտ Ավետիսյանին, ով այժմ իմ զրուցակիցն է։ Բարևձ, պարոն Ավետիսյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ինչպես է ընթանում նախընտրական քարոզարշավը, երևի առաջի հարցը դրանից սկսենք։ Արդեն քարոզարշավի 17-րդ օրն է եւ ասեմ, որ ահագին քանակության համանքներում եղել ենք, կատարել ենք մեր քարոզարշավը եւ կարծես թե տպավորություն ունենք քարոզարշավից հետո։ Հիմնականում հոգսերը բոլոր գյուղերում, բոլոր համանքներում կարծես թե նույնատիպ են։ Ժողովրդի պահանջը հիմնականում սոցիալական վիճակի բարելավումն է։ Ամենակարևոր ուշադրությունը դրա վրա է սևեռված։ Սևեռված է նաև, իհարկե, գյուղատնտեսական հողերի անասնապահության, բնագավառում խնդիրներ, որոնք կարծես թե մինչև հիմա լուծում չեն ստացել, եթե լուծում են ստացել, թերի լուծում են ստացել։ Բոլորս գիտակցում ենք, որ մեր մարզը լեռնային շրջան է, մարդկանց հիմնականում զբաղմունքը անասնապահությունը եւ հողի մշակումն է։ Այդտեղ իրոք կան խնդիրներ, որ ժամանակի ընթացքում պետք է լուծում ստանան։ Ամենակարևոր պահանջներից մեկը ոռոգման համակարգն է, որ գյուղատնտեսական շրջանը առանց ջրի անջրտի բնականաբար հողին պահ տալով սերմը մարդիկ արդյունք չեն ստանում։ Այստեղ պետական հոգացությունը պետք է շատ-շատ լինի, որը շատ գլոբալ հարց է, որը պետք է իրեն լուծումը ստանան։ Ընդհանուր խնդիրները շատ-շատ են։ Մարդիկ կարծես թե այս ընտրության ընթացքում ինչ-որ չափով ոգևորված են, սպասում են լավ բաների, բայց այնուամենայնիվ կան ընտրողներ, որ կարծես թե անտարբեր են, որ այս ընտրությունների ընթացքում չի կարելի նման անտարբերություն ցուցաբերել, որովհետև այս ընտրությունից է կախված մեր երկրի հետագա ապագան, երկրի առաջխաղացումը, որի նկատմամբ պետք է մեր երկրի ամեն մի քաղաքացի եւ ուշադրություն արժանացնի եւ իրեն մասնակցություն ունենա։ Շնորհակալություն, պարոն Ավետիսյան, այո, նշեցիք ռոռոկման խնդիրը, այո։ Որոշակի աշխատանքներ պետությունը այս ընթացքում նախատեսում է սկսել, այդ մասին նաեւ քարոզարշավի ընթացքում հայտարարվեց, այո, երբ մարսպետ Ռաֆի Գրիգորյանի հետ դուք շրջում էիք Սևանի տարածաշրջանի գյուղերում, այդ մասին հայտարարվեց, այո։ Բնականաբար մեր ընտրողները նկատեցին, որ ես մի շարք գյուղերում մեր հարգարժան մարսպետի հետ եմ քարոզարշավ կազմակերպել։ Այդտեղ ժողովրդի անկեղծությունը եւ ժողովրդի հիմնական դժգոհությունները կարծես թե բարձրացվեցին շատ սրտանց, եւ առավել եւս պարոն մարսպետը գործից բացարձակ տեղյակ լինելով բոլոր հարցերին սպառիչ պատասխան տվեց։ Իմ տեսանկյունից ես ասեմ, որ սիրելի հեռուստադիտող, ես գյուղացի տղա եմ, գյուղում մեծացած, պատկերացնում եմ գյուղի բոլոր հոգսերը, առավել եւս որ մեր մարզը գյուղատնտեսական մարզ է, հիմնականում անասնապահություն եւ հողի մշակմամբ է զբաղված ժողովուրդը, որի նկատմամբ ընտրվելու դեպքում պետքա որ շատ մեծ ուշադրություն դարձնեմ։ Տեսնում եմ գյուղերում իրոք կա կատարված աշխատանքներ։ Այդ աշխատանքները չգնահատել իհարկե չի կարելի, որովհետև գյուղեր կան, որ լավ վիճակում են եւ դպրոցը, եւ մանկապարտեզը, եւ կուլտուր կենցաղային բոլոր օբյեկտները, կան գյուղեր, որ կառուցման ընթացքում են ընթացիկ աշխատանքներ են կատարում, բայց իհարկե կան գյուղեր, որ աշխատանքներ դեռ չեն սկսվել եւ սպասելիք ունեն պետական միջոցներից, որպեսզի դրանք վերակառուցվեն, որովհետեւ գյուղը եթե չունի մանկապարտեզ, գյուղը եթե չունի վերականգնված դպրոց, գյուղը եթե չունի հանգստի կենտրոն, բնականաբար գյուղացու դժգոհությունը շատ-շատ է։ Այն պարագայում, երբ որ կարծես թե սոցիալական վիճակը տեսնում ենք, ոչ բարվոք վիճակում են։
Բարոյական կներեք, այստեղ մի հարց ծագեց։ Վարչապետի այցի ժամանակ էլ հիմնականում շեշտադրումը դրվեց համայնքների զարգացման վրա։ Այսինքն ներքևից ծրագրերը պետք է ներկայացվեն, այո, կառավարություն հասնեն, որպեսզի այդ համայնքը հասկանալով հանդերձ իր ուժեղ եւ թույլ կողմերը կարողանա զարգանալ։ Այդ մասին էլ դուք այդ քարոզարշավի ընթացքում կարծես թե նշեցիք։ Վարշապետի քարոզարշավի ընթացքում ուղեկցել եմ պարոն վարշապետին, նախ ասեմ վարշապետի մեծ երկրպագունը, վարշապետի հետ մեծ հույսեր եմ կապում, որովհետև տեսնում եմ շատ լավ մարդ է, հայրենասեր եւ գործին նվիրված, որ երկրում փոփոխություններ կանի ժամանակի ընթացքում, դրանում ես կասկած չունեմ։ Առավել եւս նրա աշխատանքային ստրատեգիայում տեսնում եմ շատ ճիշտ առաջարկություններ, որոնք միայն ու միայն այդ պարագայում է հնարավոր արդյունքի հասնել։ Կոնկրետ առաջարկեք, ներկայացրեք, եթե քննարկենք, ունենալու եք կյանք, ուրեմն դրան կյանք տանք։ Ինձ թվում է այդ ստրատեգիան արդեն իսկ ճիշտ մշակված եւ տեղին ստրատեգիա է, որի արդյունքը ժամանակի ընթացքում կտեսնենք։ Եվ ամենակարևորը, տեսնում եմ, որ մեր ժողովուրդն էլ կարծես թե վարչապետին շատ-շատ սիրում, հարգում է եւ հույսեր է կապում։ Գալու է ժամանակը, որ մենք դրա արդյունքը տեսնելու ենք։ Գյուղերում աշխատանքներ արած շատ-շատ կա, չի կարելի թաքցնել այսօրվա իշխանությունների կատարած աշխատանքը, բայց կան իհարկե շատ-շատ թերություններ, որոնք շատ շտապ լուծում են պահանջում։ Կոնկրետ իմ տրամաբանությամբ այսօր ավելի շատ ուշադրությունը կարծես թե մայրաքաղաքի վրա է, պետք է հայացքը արդեն իշխանությունները գցեն դեպի մարզեր։ Քանի գյուղացին չի կարողացել ստեղծել, գյուղացին հողը մշակել, հողից արդյունք ստանալ, երկրի զարգացումը երբեք չի նկատվի։ Պետք են համայնքներում, շրջաններում, մարզերում պետական հոգացություն, պետք են ֆինանսական միջոցներ, որոնց կարծես թե կարիքը շատ-շատ կա այսօր, եւ դրա նկատմամբ պետք է իշխանությունները հատուկ ուշադրություն հրավիրեն։ Դուք նաեւ նշեցիք հնգամիա ռազմավարական ծրագրերի մասին համայնքների, դրա մասին կուզեինք իշխանություն։ Համայնքներում բնականաբար առանց ծրագրերի աշխատելը ես անիմաստ եմ տեսնում, որովհետեւ այնտեղ աշխատանքների ծավալը այնքան ծավալուն են, որ դա պետք է տարիների ընթացքում իրականացվեն։ Առաջիկայում նախատեսվել է հնգամյա ծրագիր, եւ այդ հնգամյա ծրագրում ներառված են առաջնային խնդիրները, որոնք իրոք շատ հրատապ խնդիրներ են, դրանք ոռոգման խնդիրներն են, դրանք հիմնականում անմշակ հողերի նկատմամբ հատուկ վերաբերմունքն է, ֆերմերային տնտեսությունների ստեղծումը, որը գյուղի համար կարծես թե շատ-շատ անհրաժեշտ հարց է, որոնք պետք է ինչքան շուտ կազմակերպվի, այնքան դրանց լուծումը շատ շուտ կստանա։ Կոնկրետ ես ֆերմերային տնտեսությունների մասին իմ ծրագրերը ունեմ։ Նկատում եմ, որ այսօր գյուղերում չկա նման հնարավորությունով մարդիկ, այստեղ պետք է պետությունը կարծես թե ուրիշ ինչ-որ ծրագիր ներդնի այդտեղ։ Ես կուզենայի առաջարկել, որ այն մարդիկ, որոնք այսօր հնարավորությունով մարդիկ են, եւ դրանց թիվը գիտենք սահմանափակ է երկրում, բայց այնուամենայնիվ միայն նրանք են կարող ուր գյուղում ներդրումներ անել, ստեղծել ֆերմերային տնտեսություն, անմշակ հողերը մշակել եւ գյուղացին որպես աշխատուժ այնտեղ աշխատի, աշխատատեղ ստեղծվի։ Այլ տարբերակ չկա։ Այսօր այն մարդիկ, որոնք որ հնարավորություն ունեն, կարծես թե իրենց հնարավորությունը տրամադրում են այնտեղ, որտեղ շահութաբերության տոկոսը բարձր է։ Ինձ թվում է այս երևույթի նկատմամբ պետությունը պետք է շատ ուշադրություն դարձնի, որովհետև այն մարդիկ, որոնք այսօր հնարավորությունն են, դրանք ժողովրդի միջոցով են նրանք ստեղծել, պետք է այս պահին սատար կանգնեն գյուղացուն։ Առանց գյուղացուն սատար կանգնելու, առանց գյուղում մեծ ներդրումներ կատարելու, որևիցե արդյունք երբեք երկրում չի նկատվի։ Շնորհակալություն։ Ոլորտները շատ են։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախընտրական ծրագիրը ներառած է, կարծես թե ես կարդացել եմ այդ ոլորտները։ Կուզեի խոսենք մի քիչ առողջապահությունից։ Խնդրեմ։ Առողջ ապրելակերպը ժողովրդի ուղեկցող գործոն է, որը միշտ պետք է ուշադրության կենտրոնում լինի։ Բնականաբար առողջ ապրելակերպ ստեղծելու եւ վայելելու համար պետք են միջոցներ, որոնք կարծես թե այսօր ժողովրդի մեջ սուղ են։
բայց առողջ քաղաքացի ունենալը, առողջ աշխատող ունենալը, դա երկրի ամենամեծ հարստությունն է, որի նկատմամբ պետությունը պետք է ավելի մեծ ուշադրություն դարձնի։ Եթե նկատում ենք, իրոք այսօր պետական բուժ օգնություն կա ժողովրդի նկատմամբ, բայց դրա քանակը այնքան քիչ է, որ ժողովրդի հիվանդություններին, ժողովրդի այն վիճակին, որ այսօր նկատում ենք, կարծես թե չի բավականացնում։ Այն գործող գները, որտեղ բուժ հիմնարկներում են գործում, կարծես թե այսօր ժողովրդի գրպանին հարիր չի։ Պետությունը պետք է դրա վրա մեծ ուշադրություն դարձնի։ Դրանից ելնելով մարդիկ կարծես թե հիմնականում տնային բուժմամբ են զբաղվում, որը չի կարելի, որովհետև դա իրեն վատ հետևանքները ունենում է։ Ես ընտրվելու պարագայում շատ մեծ ուշադրություն եմ դարձնելու այս բնագավառի վրա, որովհետև տեսնում եմ հեռվից, եթե դիտում ես այն դեղեր վաճառող ապտեկա-կոչեցյալ խանութներին, կարծես թե այդտեղ հերթեր են գոյանում։ Դա արդեն իսկ ասում է, որ ժողովուրդը անառողջ է, ժողովրդին պետք է այս ժամանակահատվածում մեծ ուշադրություն դարձնել, կարողանալ և դեղերի գների վրա հսկողություն սահմանել, և բժիշկների ծառայության վրա հիմնական ուշադրությունը դարձնել, ամեն ինչ չպետք է կենտրոնացնել Երևանում, սիրելիներս, պետք են մարզերում բժշկական կենտրոններ, պետք են մարդկանց օգնել, բնականաբար հիվանդ վիճակում մարդը կարծես թե ոչ մի բանի պիտանի չի, դրա համար մեծ աջակցություն է պետք, որը այսօր լինելու է ընտրվելու պարագայում իմ ուշադրության կենտրոնում։ Ես քարոզարշավի ընթացքում իհարկե մի երևույթ եմ ուզում ներկայացնել, որը ինձ շատ-շատ անհանգստացրել է։ Բոլոր գյուղերում 50-նաս մարդկանց ատամները չկա, պատկերացնում եք ինչ մեծ ցավ է, նայում ես, սրտի մեծ ցավ է զգում, խորանում ես, մարդիկ միայն պատճառ ասում են հնարավորություն չունենք։ Պատկերացրեք, եթե մարդը ատամ չունի և նա դեռ 50 տարեկան է, նա իրեն սնունդը չի կարողանում նորմալ օգտագործել, նա երբեք ու երբեք չի կարող իրենը առողջ պահել, ուժ ունենալ, որպեսի կարողանա և հողը մշակի, և անասնապահությամբ զբաղվի, նա միայն ապրելու է կարծես թե անհավես։ Երբեք ու երբեք այն մարդը, որը իրոք իրեն կեցությունը նորմալ չի, երբեք գիտակցական աշխատանքը չի տանի, այնպես ինչպես որ հարիր է։ Ես ընտրվելու պարագայում հատուկ ուշադրություն եմ դարձնում մեր մարզում գործող ատամնաբուժական հիմնարկների վրա, որոնք պետք է այս ժողովրդին ծառայեն անմնացորդ, եթե քիչ են, պետք է շատ-շատ շատացնեն։ Նույնիսկ ես այստեղ մտածում եմ, հնարավոր է դա մեր բնակլիմայական պայմանների հետևանք լինի, պետք է խորանալ այստեղ ուշադրությունը ավելացնել։ Շնորհակալություն։ Զբոսաշրջության ոլորտը խնդրեմ ներկայացնել որոշմամբ։ Սիրելի հայրենակիցներ, մենք ապրում ենք Հայաստանի մի գեղեցիկ վայրում, որտեղ բնության կողմից ունենք մենք մի շատ գեղատեսիլ պարգև, մեր գեղեցիկ լիճը, որը բոլորիս ուշադրությունն է գրավում և ողջ հանրապետությունը, նույնիսկ կարելի ասել ողջ աշխարհի, որովհետև 2000 մետր բարձրության նման լիճ սա երկրորդն է, որը մեր կողքին է։ Այստեղ պետք է ուշադրությունը տուրիզմի նկատմամբ շատ-շատ լինի, բայց այսօրվա վիճակը բնականաբար ոչ մեկիս ուշադրությունը չի գրավում, որովհետև այնտեղ հանգստանալու պայմաններ չկան, չկա որևիցե մի կահ կարասի, որ մարդը գա, հանգստանա և իրեն հանգիստ վայելած հետ վերադառնա։ Ես առաջարկություն ունեմ այստեղ պետք է շատ կարճ ժամանակահատվածում տրամադրել այն մարդկանց տարածքներ, որոնք կարող են փոքրիկ հյուրանոցային համալիրներ ստեղծել, որտեղ մարդիկ գան, իրենց հանգիստ անցկացնեն։ Շատ շատերը ասում են չկա բնակլիմայական պայմաններ։ Սիրելիներս, Ծաղկաձորի հետ համեմատած բնակլիմայական պայմաններ ես հարցադրում եմ տալիս, կա թե չկա։ Տեսեք, Ծաղկաձորը օրը ստորի զարգանում է, օրը ստորի այնտեղ համալիրներ են ավելանում, բայց մեր Սևանում եղածը քանդվում, փչանում, գնում է։ Պետք է հատուկ ուշադրություն, պետք է վերաբերմունք, պետք է զերոյից սկսել և հաջողություն ունենալ։ Հաջողությունը երբեք իրեն չի գալու, այնտեղ որտեղ չարչարանք, այնտեղ որտեղ սրտացավություն և ուշադրություն, միանշանակ դրա բարիքը ստանալու ենք։ Գալու է ժամանակը, իմ ընտրվելու պարագայում ես առաջարկություններ կանեմ և իմ առաջարկությունների պարագայում Սևանը շատ արագ կզարգանա։ Շնորհակալություն։
Պարոն Ավետիսյան, մենք ունեցանք համանրական փոփոխություններ։ Համանրության դերի ու նշանակության մասին կուզեի հիշել։ Համանրությունը մեր երկրի հիմնական օրենքն է, որտեղ սահմանվում է ժողովրդի իրավունքները, տնտեսության ղեկավարման հիմունքները եւ օժտված է բարձրադիր իրավաբանական ուժով։ Համանրությամբ է սահմանվում օրենսդիր գործադիր իշխանությունների եւ արդարադատության համակարգի լիազորությունները։ 2018 թվականից երկրի նախագահական կառավարման համակարգից հանցում է կատարելու խորհրդարանական կառավարման համակարգի։ Արդեն իսկ երկրում տեղի են ունենում կառավարման համակարգի փոփոխություններ եւ նոր տեխնոլոգիաներ են մշակվում, որը իհարկե բերելու է երկրի նոր կառավարման թափանցիկ ազատ եւ ճկուն համակարգի, որը իհարկե կապահովի մեր երկրի հետագա զարգացումը եւ առավել եւս ժողովուրդը կտեսնի իշխանությունների թափանցիկ աշխատանքը։ Խորհրդարանով է ընտրվելու երկրի նախագահ եւ վարչապետը։ Սա կարծես թե հուշում է մեզ, որ առաջկա խորհրդարանական ընտրություններին պետք է շատ մեծ ուշադրություն դարձնել։ Խորհրդան պետք է գնա այն մարդը, որը ի վիճակի է երկրի նախագահ եւ վարչապետ ընտրել։ Ես շեշտադրում եմ երկրի նախագահ եւ վարչապետ ընտրել, որովհետեւ դրանից է կախված մեր երկրի հետագա ճակատագիրը։ Համանրադրական փոփոխությունների արդյունքը նաեւ այսօրվա ընտրություններն են։ Ես մասնակցելով այսօրվա ընտրություններին զգացի ամենակարևոր փոփոխությունը, որ նախ ժողովրդին ընտրելու հնարավորությունը շատ-շատ էր, թեկնածուների թիվը շատ-շատ էր, որտեղ կարելի էր ընտրել այն մարդուն, որը իրոք կարող ուժ է։ Եվ միաժամանակ նկատեցի մի շատ կարևոր պահ, որ ոչ մի թեկնածու կարծես թե այն ժողովրդի ասած իշխանությունների դաբրոն չկար։ Բոլորը հավասար դաշտում են, բոլորը հավասար պայմաններում պայքարում են ազգային ժողովի պատգամավորի համար։ Եվ այսօրվա դրությամբ ուզում եմ մի քանի խոսք ասել մեր ժողովրդի վերաբերմունքը դեպի առաջիկա ընտրություններ։ Սիրելի հայրենակիցներ, իհարկե ես շատ կուզենամ, որ կարևորեք այս ընտրությունները, որովհետև այս ընտրություններում առաջադրված թեկնածուների թիվը շատ-շատ են, պետք է անել ճիշտ ընտրություն, ճիշտ ընտրությունից է կախված մեր հետագա երկրի զարգացումը։ Նկատում եմ մարդիկ, ոնց կարծես թե որևիցե տրամադրվածություն կամ փոփոխություն չեն ցուցաբերում ընտրությունների ընթացքի վերաբերյալ, որովհետև ճիշտ է, դժգոհությունները այսօր ժողովրդի շատ-շատ են իշխանություններից, բայց ի նկատի ունեցեք, արդեն 25 տարվա ընթացքում իշխանություններին մենք ենք կտրում։ Այսօրվա այս վատ վիճակը, այս բարդ վիճակը, որով մենք կարծես թե բոլորս դժգոհում ենք մեր սոցիալական վիճակից, բայց հիմնականում ի նկատի ունեցեք, եկեք մեր տակ փնտրենք։ Պետք է անել ճիշտ ընտրություն, առավել եւս ազգային ժողովի, առաջկա ազգային ժողովի ընտրությունները պետք է լինեն շատ կարգ ու կանոնով, որպեսզի նույն վիճակ առաջկա 5 տարիների ընթացքում չկրկնվի, սիրելի ժողովուրդ։ Երբեք ու երբեք մի մտածեք, որ լինելու է այնպես, ինչպես մենք ապրել ենք։ Պետք են երկրին զարգացում, երկրի զարգացման համար պատասխանատուն միայն երկրի նախագահն չի, երկրի ամեն մի քաղաքացի պարտավոր է երկրի զարգացման եւ երկրի առաջխաղացման մեջ ունենա իր ներդրումը, որովհետեւ ինչ իշխանություն ընտրենք, այդ կարգի իշխանությունից էլ մենք պահանջ ենք ունենալու։ Դրա համար ընտրեք այն մարդկանց, սիրելիներս, որոնք կարող ուժեն, ձեր կողքին են։ Պատգամավորի մանդատը նրանց իրավունք չպետք է տա, նրանց պետք է տա պարտականություն։ Մարդիկ պետք է պարտավորված աշխատեն ազգային ժողովում, ոչ թե իրավունք ունենան բոլոր բնակավարներում իրենց սև գործը անելու։ Դրա համար առողջ մտածեք, ժամանակն է եկել, որ երկիրը պետք է այս ճգնաժամից հանել։ Ճգնաժամից հանողը ժողովուրդն է։ Ինչ իշխանություն ընտրեք, այն կարգի վերաբերմունք էլ ստանալու եք։ Կան թեկնածուների մեջ շատ առողջ մարդիկ, բարձր գիտակցությունով, բարձր ինտելեկտով, աշխատանքային փորձով, միայն ու միայն նրանց պետք է ձերքվեն ընտրեք, ոչ թե հնարավորությունով մարդին։ Ազգային ժողովում հնարավորությունով մարդ պետք չի, ազգային ժողովին պետք է միայն գիտակցությունով մարդ,
առողջ տրամաբանությունով, աշխատանքային կենսագրությունով շեշտադրումը դրեք այդ կարգի մարդկանց վրա, որովհետև այս անգամ եթե պետք է նախկին ազգային ժողովը վերընտրվի, ինձ թվում է մեր երկրի հետագա 5 տարիների ընթացքում զարգացումը կարծես թե չի ապահովվի, որովհետև ամեն չորեքշաբթի մեր խորհրդանի աշխատանքները լուսաբանվում են, տեսնում ենք խորհրդանում աշխատող պատգամավորների թվականակը ընդամենը 30-ից 40 մարդ է, որոնք լցված երկրի զարգացման, օրենքների մշակման, օրենքական նախաձեռնություն անելու գործին, բայց մնացած պատգամավորները կարծես թե զբաղացնում են միայն աթոռներ և ժողովրդի ասած կոճակն են սեղմում։ Եկեք լծվենք հայրենասիրությամբ, եկեք ճիշտ ընտրություն անենք և պահանջենք, եթե պետքա վերարտադրվի խորհրդարանը, ինձ թվում է նորից պահանջը նախագահից կլինի, բայց երբեք ու երբեք նախագան որովից է հնարավորություն չի ունենա մեզ օգնելու, արդեն իսկ ժողովրդի տերը դառնալու է խորհրդարանը, խորհրդարանից է պահանջը, եկեք բոլորս միահամուռ կատարենք ճիշտ ընտրություն, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ նույնպես, պարոն Ավետիսյան, մեզ հյուրընկալվելու համար։ Ինձ մնում է միայն հիշեցնել, որ իմ զրուցակիցն էր Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից Գեղարքոնիկի տարածքային ցուցակով առաջադրված ազգային ժողովի պատգամավորի տեխնացու Աշոտ Ավետիսյանը։ Տեսություն, մի շնորհակալություն։